Այն բանից հետո, երբ 2016 թվականին միջազգային օլիմպիական կոմիտեն որոշում ընդունեց մուայթայը ոչ օլիմպիական մարզաձևերի օլիմպիական ընտանիք ընդգրկելու մասին, ամբողջ աշխարհում ու բնականաբար նաև մեր երկրում կտրուկ փոխվեց վերաբերմունքը 2000 տարվա պատմությամբ թայլանդական ցակումով մարզաձևի նկատմամբ, որը այդ նույն Թայլանդում ավելին է, քան մարտարվեստն ու մարզաձևը։ Ճիշտ եւ ճիշտ բրազիլացիների ֆիրմային բրենդը դիտվող ֆուտբոլի օրինակով։ Մուայթայը իսկապես Թայլանդում այդ երկրի հազարամյակների պատմություն, մշակույթի հպարտություն ու ազգային արժեք է, ապրելակերպ ու դավանանք, թայլանդցու ինքնության, միջազգային այցեքարտ, երկիր մոլորակի բոլոր ծագերում։ Ու միանգամայն տրամաբանական է, որ մուայթայով հրապուրված թայլանդցիների ու նրանց համախորների ջանքերով արևելյան այս մարտարվեստը արժանյորեն ընդգրկվեց ոչ օլիմպիական մարզաձևերի օլիմպիական ընտանիք։ Համախորների մեջ էր նաև աշխարհի Եվրոպայի ֆեդերացիաների մեզանում միակ պաշտոնական ներկայացուցիչ Մուայթայի Հայաստանի ֆեդերացիան իր առաջամարտիկ հիմնադիր նախագահ Արտակ Բրուտյանի ղեկավարությամբ։ Այո, բարեկամներ, արևելյան շատ մարզաձևերի նման հայացման յուրահատուկ կուրս վերցրած, այժմ արդեն կարելի ասել հայկական Մուայթայի արդեն շուրջ 11 տարի շարունակվող բոլոր հաջողությունների էպիկենտրոնում Արտակ Բրուտյանն է, ով վստահեցնում եմ ձեզ, ջանք չի խնայում մարզաձև մեզանում արմատավոր մասայականացնելու և զարգացնելու ուղղությամբ տարվող աշխատանքներին։ Հայրենիքի շահերի գերակա ուղեցույցով Մուայթայի նվիրյալը մեծ ծավալի աշխատանքներ իրականացնում մարզաձևի մեր աշխարհասփյուռ լավագույն վարպետներին Հայաստան բերելու ուղղությամբ։ Մասնավորաբար Հայաստանի հավաքականի կազմը համալրել է ծագումով արցախցի ռինգի հերոս Ալբերտ Ամիրջանյանը, ում տիտղոսաց հանկում են աշխարհի ու Եվրոպայի չեմպիոնի կոչումները թայ բոքսի Ռուսաստանի հավաքականի կազմում։ Իսկ հիմա արդեն, ինչպես նշեցի, նա մերն է իր համահայկական ներուժը Հայաստանի ծառայեցնելու բրուտյանական նախաձեռնությամբ։ Արժան իմացելով Ալբերտ Ամիրջանյանին, մուայթայի սիրահարներին ասեմ, որ մենք ունենք նաև, այսպես ասած, տեղական արտադրության մեր բրենդը, իդեմս 60 կիլոգրամ քաշային Գոր Նազարյանի, ով իրավամ համարվում է իր քաշում ուժեղագույններից մեկը աշխարհում։ Նշեմ նաև 63.5 կիլոգրամ քաշային Արտյոմ Ավանեսովին, ով 2017 թվականի աշխարհի չեմպիոնն է և ճանաչվել է այդ տարվա աշխարհի առաջնության լավագույն մարզիկ, և ով նույնպես հիմա արդեն Հայկական ֆեդերացիայի պաշտոնական ներկայացուցիչն է։ Նա մեզ մոտ է տեղափոխվել Բելարուսից։ Առաջիկայում ինչ մրցումներ են սպասվում ֆեդերացիայի ներկայացուցիչներին, պաշտոնական մրցումների մասին է խոսքս։ Նախ շնորհակալություն, պարոն Բարսեղյան ջան, որ ինչպես միշտ էլի մեր մասին չեք մոռացել, ձեր հաղորդաշարին անընդհատ անդրադառնում եք։ Առաջիկայում սպասվում է Հայաստանի առաջնությունը, որից հետո ընդգրկվելու է հավաքականը, և այս կորոնավիրուսային համաճարակի հետևանքով այս տարի նախատեսվում է Եվրոպա և աշխարհի առաջնությունը։ Այդ իսկ պատճառով մենք նախատեսում ենք մեր Հայաստանի առաջնությունը ընդգրկվի հավաքական, կազմավորվի հավաքական, և որ պատճառով հանդես գանք։ Իսկ պրոֆեսիոնալ ասպարեզում մարտի 27-ին տեղի ունենալու հանրահայտ աշխարհաշրջակ միքս ֆայթ մրցաշարը Հայաստանում, հանդես են գալուս այդ մրցաշարին մեր ֆեդերացիայի երկու պրոֆեսիոնալ մարզիկներ, հանրահայտ և Ալբերտ Ամիրջանյանը, որ ինչպես գիտեք, ինքը աշխարհի Եվրոպայի չեմպիոն է, և նոր արդեն մեր հայրենակից Արտյոմ Ավանեսովը, որը որ մինչ այդ ներկայացում էր Բելարուսիան, և 2017 թվականի աշխարհի չեմպիոն է, և ինքը այդ տարվա լավագույն մարզիկա ճանաչվել։ Արդեն երկու ամիս է ներկայացնում է մեր ֆեդերացիան, հուսով եմ պատշաճ ձևով հանդես կգան, և նորամուտը իր դեբյուտն է լինելու միքս ֆայթում Ավանեսովի, ու ես համոզված եմ, որ լավ հաջողություն կունենանք։ Ինչպես նաև, ինչպես գիտեք, միքս ֆայթը ղեկավարը մեր հայրենակիցն է, Վարդան Մնացականյանը, որը գտնվում է և ապրում է Իսպանիայում, ինք իսպանական կազմակերպությունը, որի միջոցով բազմաթիվ մեր հայրենակիցներ, մեր հայր մարզիկներ ճանաչում են ձեռբերը և դուրս են եկել այլ ռինգեր։ Եվ Վարդան Մնացականյանը հանդիսանում է մեր ֆեդերացիայի, Հայաստանի Մուայթայի ֆեդերացիայի փոխնախագահ։ Առաջիկայում դա է նախատեսում, և բազմաթիվ այլ միջազգային մրցումներ կան, տեսնենք համաճարակի հետ կապված ինչպես կստացվի, եթե ամեն ինչ նորմալ լինի, հուսով եմ մենք կհանդես կգանք։ Արտակ, ուղղակի հետարքիր է, ասենք թե երազենք մի պահ, Մուայթայը ընդգրկվեց օրինակ Տոկիոյի օլիմպիական խաղերի ծրագրի մեջ, մեր իրական
հնարավորությունները ինչպիսին են, դու քիչ առաջ նշեցիր օրինակ Ալբերտ Ամիրջանյանին, Ավանեսովին, որոնց ես նույնպես ճանաչում եմ շատ լավ, բացի նրանցից, գիտեմ նաև Գոր Նազարյանին, ով մեր բրենդն է Մուայթայի հայկական, մեր իրատեսական են մեր հնարավորությունները մասնակցելու օլիմպիական խաղերին և ինչու ոչ նաև մեդալների ակնկալիքներ կարող ենք ունենալ։ Տեսեք, պարոն Բարսեղյան, ուրեմն այս 2016 թվականին, որ իֆմա Մուայթայի Ֆեդերացիան միջազգային օլիմպիական կոմիտեի կոմից, ՄՕԿ-ի կոմից, որ ճանաչվեց և ընդգրկվեց ոչ օլիմպիական մարզաձևերի շարքում, բոլոր մարզաձևերն այդ ճանապարհով անցնում են, ընդգրկվել են, և այս 4-5 տարվա մեջ ահռելի աշխատանք է տարվել, ավելի է մասսայականացվել, և Մուայթայը համարվում այսօր աշխարհում հարմար մեկ ամենակոշտ, կոպիտ և միաժամանակ շատ պաշտպանված սպորտային հարվածային ոճը։ Լրի ֆուլ կոնտակտ է։ Այո, ֆուլ կոնտակտ է, արմունքներով, ծունկերով, ծունկով, ոտքի հարվածներով, ինքը ամբողջությամբ, և ինչն է իր ամենակարևորը, իր պարը, որը որ դա չհանեց մոկը, մտածում են, որ միջազգային օլիմպիական կոմիտեն մի պահ պարային պահ կա վայրկրում, որ կոչվում է, դա հոգեբանական ճնշում է, հենց դա է գեղեցկացնում, դա է գեղեցկություն, իր արվեստը դրա մեջ է կայանում, նաև մի պահ, իսկ այս երկանի տարվա մեջ ահռելի աշխատանք են կատարել։ Իֆմա Մուայթայը նաև հանդիսանում է ՖԻՍՈ-ի անդամ, համաշխարհային ուսանողական ֆեդերացիայի անդամ է համարվում։ Նաև դրա մրցումներն են մասնակցել 2022 թվականին, այս տարի 21 թվականին նաև մասնակցել են Ամերիկայի Միացյալ Նահանգներում հուլիս ամսում կայանալիք էլի համաշխարհային ուսանողական խաղերի հետ կապված ինտերնացիոնալ World Games Association-ի կոմից կազմակերպված մրցաշարը, որոնք որ բոլորը համատեղ Օլիմպիական կոմիտեի միջազգային անդամ են, իսկ ամենակարևոր հաղթանակը մոտ մի քանի շաբաթ առաջ Բելգիայի մայրաքաղաք Բրյուսելում տեղի ունեցավ կոնգրես, որտեղ վերջնականապես որոշվեց, որ 23 թվականին իֆմա Մուայթայը 7 քաշային կատեգորիայի տղամարդկանց և 3 քաշային կատեգորիա կանանց հանդես են գալու եվրոպական խաղերում։ Դա եվրոպական օլիմպիադան է համարվում, որը որ արդեն վերջնականապես շատ մոտ է 24 թվականին։ Իսկ ինչ վերաբերում է մեր մարզիկների հանդես գալը, ինչպես դու գիտեք, ունենք դեռևս սպորտը չի ավարտել Գորնազը, պարզապես ինքը լուրջ վնասվածք ունի, դրա ապակինման գործընթացն է, Գորը 60 քաշային կատեգորիա, Ալբերտ Ամիրջանյանը 65 քաշային կատեգորիա, 63.5 քաշային, Արտյոմ Ավանեսյանը, այս պայդուրությամբ 3 քաշային կատեգորիաներ ունեն, բայց մենք այլ աշխատանքներ ենք տանում, նորանոր մարզիկներ հայտնաբերելու, թե Հայաստանում, որոնք ունենք և արդ երկրում, հիմնականում բոլոր պատրաստակամ են հայտնել միանալու մեր ֆեդերացիայում, բայց այստեղ մի հատ մեծ խնդիր կա, պետությունը պետք է պատրաստակամ լինի, դուք ինչպես գիտեք, բոլոր ժամանակների անցած բոլոր նախարարների հետ ես հանդիպել եմ ու միշտ հույսով են արել, հույսադրել են, որ ամեն ինչ լավ կլինի, այս աշխարհի մրցումներից եկեք, այս եվրոպայի մրցումներից եկեք, հաջողությամբ մենք ամեն ինչ կանենք, բայց գիտեք, որ մենք չեն գնացել, չի եղել պատմության մեջ մի մրցաշար, թե Եվրոպայի, թե աշխարհի, որ մեր Հայաստանի հավաքականը գնա փոքրաթիվ, այո, ձեռնունյան վերադարձ, պարտադիր երկրորդ, երրորդ տեղ, ինչպես նաև մեր արցախցի բազմաթիվ մարզիկներ ունենք, որոնք որ շատ հիանալի են հանդես եկել, իսկ քանի 2-3 տարվա մեջ, չհաշված միջև 19 թվականը, 20 թվականին չեղավ ոչ մի միջոցառում։ Դա է ամենախնդիրը, եթե պետությունը պատրաստակամ լինի ֆինանսական և պետական աջակցություն, այլ ավելի լավ հանդես կգան, ֆեդերացիան ամեն ինչ անում է, ես ամեն ինչ անում եմ, իմ ընկերների միջոցով, բայց դա հավատացեք շատ քիչ է, պետությունը պետք է կանգնած լինի մեր կողքին, ֆեդերացիայի կողքին, մանավանդ որ առաջներում ասում էին, այ եթե օլիմպիական կոմիտեն ճանաչած լինի, մի բան կանենք Հայաստանում, բայց հասցեմ ձեզ, որ Հայաստանում Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն ճանաչել է Հայաստանում միակ ֆեդերացիա, որը որ կարող է գործունեություն ծավալել Մուայթայի, դեռևս բոլոր խոստումները, բոլոր ջանքերը չեն կատարվել, տեսնենք ինչպես կլինի, բայց դա ես ասեմ ձեզ, որ դա մարզիկներին կոտրում է, որտեվ եթե ոչ մի պետական աջակցություն չեղավ, ոչ մի ֆինանսական աջակցություն չեղավ, 23 թիվն է ամենակարևորը, այս 2 տարի է մնացել, մենք պետք է պատշաձևով պետությունը ամեն ինչ անի, որ կարողանանք 23 թվին պատշաձևով հանդես գալ, որ 24 թվականին Փարիզ Օլիմպիադայում
պետքա էլի 3-ից 4 քաշային կատեգորիա մասնակցեն 12 թվականից սկսած մեր մարզիկները միշտ հայկական երաշխության ներքո են հանդես եկել եւ 15-ից սկսած արդեն մանավանդ Գորը, Ալբերտը, այո, Արցախ երաշխության ներքո եւ դա ավելի ոգեվորիչ է, ավելի տրամադրությունը տալիճում, եթե հայերենինում երկրպագուն էր, ավելի է ոգեվորում։ Մանավանդ, ինչպես գիտեք, Ռուսաստանի դաշնությունում գտնվող բոլոր պրոֆեսիոնալ պրամատորական կազմակերպությունները պաշտոնապես համագործակցում եւ հուշագիր ունենք մեր ֆեդերացիայի հետ համատեղ ստորագրած եւ ցանկացած մրցումներ, որոնք որտեղի են ունենում, որպես որտեղ հանդես են գալիս մեր ֆեդերացիայի հայ մարզիկները, Գորը, Ալբերտը, դա կլինի Արտյոմ Ավանեսովը, բոլորը, այո, Արցախի երաշխության ներքո եւ ավելի է ոգեվորում մեր հայ հանդիսատեսին եւ ավելի հոգի արազանտ է։ Մինչ այս պահը եւ սրանից հետո շարունակվելու է, դա այո, տենց էլ կա։ Գիտես, Արա Գևորգյանի այս երաշխտությունը փաստորեն մի տեսակ կարծես սպորտային հիմնի նման է դարձել մեզ համար։ Եկ պայմանավորվենք, հարգելի Արտակ, որ հաճախակի հանդիպենք հաշվի առնելով մուայթայի օլիմպիական հեռանկարները եւ ավելի հաճախակի մենք ես այսպես ասեմ, փորձեմ ինֆորմացիոն հովանավորի դեր կատարել ձեր մարզաձևին, ձեր ֆեդերացիային։ Պարոն Բարսեղյան, դուք 50 տարուց ավել լրագրողական փորձ ունեք, մարզական աշխարհում եք դուք, անչափ շնորհակալ եմ ձեր անաչար վերաբերմունքի համար մեր ֆեդերացիայի, մեր նկատմամբ, որովհետեւ Հայաստանում գաղտնիք չի, ես իմել եմ ասում, բոլորն է գիտեն, որ միակ սպորտային հաղորդաշարը դա դուք եք կազմակերպել եւ անաչար տարբեր ժամանակահատվածում, տարբեր հաղորդաշարում անընդհատ մեր բոլոր մարդկանց, մեր բոլոր մարզիկներին հաղորդում եք տալիս, որոնք որ մոռացված է լինում պետության կողմից եւ չեն հիշում։ Շնորհակալ եմ ձեզանից։ Ես եմ շնորհակալ գնահատականի համար եւ ուրեմն պայմանավորվեցինք, հաճախակի հանդիպում ենք եւ մանրամասնում մուայթայի գաղտնիքները։ Շնորհակալ եմ ձեզանից, այո։ Փոխվում են ժամանակները, վարքերը, բարքերը, փոխատեղվում հայկական սպորտի պատասխանատուները, ովքեր խոստումներ են շրջայլաբաշխում ոչ օլիմպիական մարզաձևերի ջատագովներին, բայց այդպես էլ անփոփոխ է մնում իրավիճակը ֆեդերացիաներին նորմալ պետական աջակցություն ցուցաբերելու գործնական արդյունքում։ Հետարքիր է, հիմա ինչն է խանգարելու, կամ ավելի ճիշտ կլինի ասել, ինչ է պատճառաբանելու մեր սպորտային գերատեսչության ղեկավարությունը ոչ օլիմպիական մարզաձևերից օլիմպիական ընտանիքին անդամագրված մուայթայ մարզաձևին հատկացվող ֆինանսական միջոցները նորմալ տրամադրելու հարցում։ Առավել ևս, որ ինչպես վստահեցնում են մեզ ֆեդերացիայում, մենք ունեն օլիմպիական մեդալների հավակնող մարզիկներ։ Վերջ բարեկամներ, Հերուստաֆուտբոլ Պլյուս հաղորդաշարն ու հեղինակ Մեկտաբան Ռուդիկ Բարսեյանն ավարտեցին իրենց աշխատանքը երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում։ Ավանդույթի ուժով կհանդիպենք հաջորդ ուրբաթ ժամը 18:00-ին և շաբաթ օրը ժամը 14:45-ին։ Առողջ եղեք։